Nazişlərin çözülməyin desən. Podkastı araşdıran məki, araş münasibətlər ekan. Podkastların qaraçı xalqını qayət, yurş xalas basın, bətkə anpayman yaptın. Sakı etəsə bəni et, dur orpəs futbolistlər xalqısı desin, mədəl var için, yəni orpəs marzic desin. Çö, şahat normal, asa aşkı səbəni şutvan isən qıtanlıq. Nistuma, amin iş laf qılın edəqə. Normal verçin havakin taskum yere kurçum arzu veti bu nasıl aski istatsa ve tima parkası anlayın işine var. Yerek muazı içine ne yapar? Sözlerini taskum ben de ne yapar? Yerek muazı içine Çünkü aşkatla vucum mekna, o inş varsa çelga, ben zerre gire çiğ pakım. Ne son mu inam? Ne sebep şu ben çiğ pakı sarki sabse pen. Ben sadece şöyle yaralı çiğ pakı kaydına kavuruyorum. Ayı ayı sabah akşam kitara çosun nasıl etsin? Dışarı andık bu masfasım. Verçin halim partu etsin. Mikayın yan sarki tak. Ծանկությունը մեծ է, որ Բևանշի հասնենք մեր մոտ, ու ամեն ինչ կանենք, որպեսզի հաղթենք այդ խաղը։ Ուրիշ հարցում եք։ Դե, առաջին շրջանում, առաջին տեղն ենք մինչև Արարատի հետ հանդիպումը, Արարատին պարտվեցինք և այդտեղից սկսվեց անհաջողությունները, բայց ամեն ինչ արժանա, մենք առաջ ենք նայում ու ամեն ինչ կանենք, որ երկրորդ գալիք շրջանում ամեն ինչ լավ լինի ու բարելավենք, որ մեր դիրքը մրցած շարային ավիճակում։ Խոսում էր այն մասին, որ ֆուտբոլիստների ֆիզիկական հոգեբանությունը կարելի է ունենալ։ Դա էլ կար, որովհետև Փյունիկը, ինչպես գիտեք, ամեն տարիքային հավաքականները ֆուտբոլիստներ ունի, Ինք հանդիպում անցկացրեցինք, մի արդյունք տարանք երկու ոչ-ոքի և երկու պարտություն։ Ինձ թվում է, այդ նախապատրաստական շրջանը նրա համար է, որ առաջնությունում ֆիզիկական վիճակը լավ լինի, ֆիզիկական վիճակն էլ բարելավեցինք, լավ լավ կլինի ամեն ինչ։ Դա չի կարելի ասել, որ չի կարելի ասել, որ ազդեց, որովհետև նախապատրաստում ենք, ինչ չի որ առաջնության խաղերը ինչ որ բանը որոշում, դրա համար ամեն ինչ արվում է։ Իսկ այժմ հոգնածություն չկա ուսանողական։ Չէ։ Ոչ։ Առաջին 6 ամիս չխաղացի վնասվածքի պատճառով լավ չէր, բայց երկրորդ շրջանն արդեն սկսեցի խաղալ, ամեն ինչ լավ ընթացա։ Չեմ կարա բողոքեմ, ամեն ինչ լավ էր։ Իսկ հիմա մարզավիճակը նորմալ։ Այո։ Իսկ ինչպես ես մոտիվացված։ Շատ բարձր տրամադրությամբ եւ ամեն ինչ պետք է անենք, որ վերջում լավ ընդիճկով վերջացնենք առաջնությունը։ Բարձր տեղերի համար ենք այն պայքարում։ Փյունիկը միշտ հայտնի է եղել, որ հարձակողական ֆուտբոլ է դավանում, նոր մարզիչը իր կարիերան պաշտպանել, իսկ ինչպես սովորաբար լինում է, պաշտպանները մարզիչ դառնալուց հետո նախընտրում են առաջինը շեշտը դնել անհոգ պաշտպանության վրա։ Ինչ որ բան փոխվել է Փյունիկի խաղում այդ առումով, ինչ որ ավելի շատ սկսել է պաշտպանության։ Չէ, դες բան չկա, չէ, դες բան չկա, Փյունիկը միշտ խաղացել է հարձակողական ոճով, չի կարա Փյունիկը պաշտպանի ու ամեն ինչ նույնն է, մենք պետք է մենակ հարձակվենք։